Ոլոռը համարվում է ամենաօգտակար լոբազգիներից մեկը։ Այն հարուստ է բուսական սպիտակուցներով, բջջանյութով, B խմբի վիտամիններով, ինչպես նաև երկաթով, մագնեզիումով և կալիումով։ Ահա ոլոռի հիմնական օգտակար հատկությունները։ Օգնում է մարսողությանը։ Ոլոռի մեջ առկա բջջանյութը նպաստում է աղիների բնական աշխատանքին և օգնում է կանխել փորկապությունը։ Երկրորդ, երկար ժամանակ հագեցվածության զգացում է տալիս։ Սպիտակուցների և բջջանյութի շնորհիվ այն դանդաղ է մարսվում, ինչի պատճառով քաղցի զգացումը ավելի ուշ է առաջանում։ Սա կարող է օգտակար լինել նաև քաշը վերահսկողների համար։ Հաջորդը օգնում է սրտանոթային համակարգին։ Նրա կազմի մեջ առկա կալիումը և մագնեզիումը նպաստում են արյան ճնշման կարգավորմանը և սրտի նորմալ աշխատանքին։ Հաջորդը կայունացնում է արյան շաքարի մակարդակը։ Ոլոռը համեմատաբար ցածր գլիկեմիկ ինդեքս ունի և ուստի շաքարը կտրուկ չի բարձրացնում։ Հաջորդը աջակցում է օրգանիզմի վերականգնմանը։ Բուսական սպիտակուցները կարևոր են մկանների և հյուսվածքների կառուցման և վերականգնման համար։ Սակայն ոլոռը բոլորի համար չէ։ Ում է հակացուցված կամ խորհուրդ է տրվում սահմանափակ օգտագործել։ Այն մարդիկ, ովքեր տառապում են աղիների գազ առաջացումից և փքվածությունից, քանի որ ոլոռը կարող է զգալիորեն ուժեղացնել այդ ախտանշանները։ Սուր գաստրիտի, կոլիտի կամ աղեստամոքսային որոշ հիվանդությունների սրացման շրջանում, պոդագրայով, հոդատապով հիվանդներին խորհուրդ է տրվում չափավոր օգտագործել, քանի որ լոբազգիները պարունակում են պուրիններ, որոնք կարող են բարձրացնել միզաթթվի մակարդակը։ Եվ երիկամների որոշ հիվանդությունների դեպքում անհրաժեշտ է խորհրդակցել բժշկի հետ, հատկապես եթե պահանջվում է սպիտակուցների կամ կալիումի սահմանափակում։